հաղթանակել եւ տոնել։ Սա մեր պատմությունն է։ Իսկ հերոսներին ժամանակն ավելի է արժևորում։ Լուկաշինի դպրոցի միջոցառման գաղափարն է։ Պարոն Մարտպետ, Լուկաշենի Հունան Ավետիսյանի անվան միջնակարգ դպրոցը միջոցառման համար շարված է։ Դպրոցի զինվեր Հոգնդապետ Աղաջանյան։ Ազատ Հայրենիքի պաշտպանությանը պատրաստ նոր սերնդի ելույթները հուզել էին հերոսի որդուն Հենզել Ավետիսյանին։ Հպարտանում եմ, որ ամեն տարի նշում է Հունան Ավետիսյանի սխրանքի օրը, ծննդյան օրը։ Զանգեզուրի ծավակ ծավքյում ծնված հերոսացած հայրենասեր նվիրված ավակ սերժանտ Հունան Ավետիսյանը սովետական միության 200 հերոսներից մեկն է։ 50 տարվա նախկին ուսուցիչ պատմության մասնագետ Մինաս Թորանյանը 5-ին գումարած գնահատեց միջոցառման կազմակերպիչներ Արմինե Պետրոսյանի, Տիգրանուհի Աբգարյանի և հեռուստակամուրջ Վիկտորինայի հեղինակի աշխատանքը։ Լուկաշինցիները կապ էին հաստատել Կապանի դպրոցի հետ, քանի որ այստեղ է աշխատում հերոսի թոռնուհին։ Կապանում է նրա թոռնուհին և հեռուստակամուրջը իրականացրեցինք հենց իրենց դպրոցի հետ։ Մտածել էինք փոքրիկ մի բանակապ, ակրոստիկոս։ Քաղաք Գերմանիայում, որտեղ տեղի ունեցավ մեծ դատավարություն և դատապարտվեց ֆաշիզմը։ Նյուրնբերգ։ Մարզի հարկարժան բնակիչներ, Սյունիքի մարզի բնակիչներին եմ ուղում խոսքս։ Այսօր մեծ հայի ծննդյան օր է, որովհետև նրա պայքարը եղել է համաշխարհային պայքար և համաշխարհային պայքար ֆաշիզմի դեմ։ Ես առիթից օգտվելով ուզում եմ բոլորիս շնորհավորել և բոլորիս էլ ցանկանում եմ, որպեսզի մենք կարողանանք դարեր շարունակ փափագենք, պահպանենք և մեծարենք մեծ հայերի մեծ արարքը։ Մենք երջանիկ լինելու իրավունք ունենք, որովհետև հերոսների սերունդ ենք։ Այս խոսքերի հետ մեկտեղ հաղթական երգու պարեր բեմում։ Վերջում օթային փուչիկներ խաղաղության մաղթանքներով Լուկաշինի դպրոցի կողմից։ Սխրանքից ծնված անկախ Հայաստան, նոր սերունդը քեզ կլինի պաշտպան։ Մենք մեր հոգեկերտվածքում, մեր արժեհամակարգում միշտ ունեցել ենք անկախության ձգտումը, որը իրականություն է դարձել արդեն 27 տարի։ Կարինե Մարտենյան, Ռուբեն Սարգսյան, Կարեն Թաթևոսյան, այսօր։